Վարդանյան, դուք անընդհատ գալիս եք, ներկայ եք լինում, հետևում եք կողքից, այսօր էլ նիստը հետաձգվեց, ինչ կարծիք ունեք, ինչու է անընդհատ հետաձգվում, ինչու է այդպես էլ վերջաբանը չի որոշվում։ Ես մեկ անգամ ներկայացրել եմ, մեկ անգամ էլ կասեմ, փնթիկ արած գործ։ Սովորությունը մեր կառավարության էլի, որ մարդկանց բռնում են, մի հարցով մեղադրում են, մեղադրանք են առաջադրում եւ այդ մեղադրանքի հետևից ոչ մի բան չեն անում։ Ամբողջ ոստիկանական համակարգը մի վկայա տուժողա չգիտեմ, մի հոգու չի կարում բերման ենթարկի, որ դատը անեն։ Մենք ունենք երևի ամեն մի քաղաքացուն 3 ոստիկան է հասնում, չեն կարում կազմակերպեն։ Երկրորդը, որ նայում ես իրանց կառավարությունը, պատկերացնում ես դատական խնդիրները ոնց են լուծում։ Սա շինծու գործ է էլի, եւ ամեն կերպ իրանք երկարացնելու են այս գործը, որովհետեւ հիմք չունեն, իրանք բռնել են գործը կարել են, բայց մեղադրանք չկա, տուժող չկա, արանքը պետքա տանեն բերեն այնքան մինչեւ մարդկանց հոգնեցնեն կամ ասեն վաղեմության ժամկետից ելնելով գործը փակում ենք։